Մեզ դիտողների համար հետաքրքիր է, թե դուք ինչպես մտաք այսպես քաղաքացիական ակտիվիզմի մեջ, որն էր այդ պահը, որն էր այդ պատմության սկիզբը, որ հետո ձեզ տարավ դեպի այսպես ավելի մեծ իրադարձություններ։ Լավ, առաջին անգամ 3 հոգով մենք գրեցինք նամակ Ցմահ Մահապատժին դեմ ի պաշտպանություն Նայիրի Հունանյանին եւ խմբին, որտեղ այդ ժամանակ, երբ որ 99 թվականին, երբ որ եղավ այդ դեպքը, դրանից հետո Մահապատժին վճիռը մահապատիժ էր ու Հայաստանը դեռ չէր մտել Եվրախորհուրդ եւ մենք այդ ժամանակ նամակը գրեցինք։ Այդ առաջի իմ քայլն էր, այսպես ասած, քայլեր չէր էլի, ավելի շատ ոնց որ ես միացա նամակին, բայց կողմը, միջև մայլ կողմեմ այդ նամակին, բայց վճիռը չէր իրականացվում, այսպես ասած, այսինքն մահապատժի չէին ենթարկվում ամեն դեպքում։ Չէ, մահապատժի չէին ենթարկում, բայց ես այդ ժամանակ չգիտեի դա։ Այդքան չէի մտածում էլի, ոնց որ ասում են մահապատիժը կա, մահապատժի ոնց որ հիմա եմ դեմ, մինչև հիմա ես դեմ եմ մահապատժին ու Ցմահ բանտարկությանը դեմ եմ, որովհետև մարդիկ միշտ պետք է հնարավորություն ունենան ուղղվելու իրենց կյանքում։ Կյանքը մի հատ է, մեկ անգամ է տրվում բոլորին։ Դեպի այսպես ակտիվ քաղաքացիական կյանք ձեր մուտքը որևէ կերպ, այս կամ այն կերպ կապված էր արդյոք ձեր մանկության հետ, ձեր ընտանիքի հետ։ Գիտեք ոնց երևի ակտիվիստ բառի հետ մի քիչ դրան անդրադառնամ, մի քիչ շատ է այդ բառը իր էմոցիան, որը կրում է, մի քիչ շատ սենց խառն է, էլի։ Ես ինքս պրոբլեմ ունեմ այդ բառի հետ, ինքս չեմ սիրում դա, որտեվ ավելի շատ սիրում եմ, որպեսզի մարդը, եթե ունի քաղաքական համոզմունքներ, ինքը որպես իր քաղաքական համոզմունքների համոզմունքներից ասի, թե ինքը ինչ է, օրինակ ֆեմինիստ է, ինքը ֆեմինիստ է, բայց երբ որ ասում են ակտիվիստ, նշանակում է, որ ամբողջ հասարակությունը կա, ինքը ինչ որ մի հատ այսպես լատենտ վիճակում է, չգործող, ինչը ինչ որ չափով մնացած հասարակության մնացած անդամներին ոնց որ տալիս է ինդուլգենցիա, ապրել մերանը, հա ինչ որ մեկը կա, ինչ որ մի բան անում է, չէ, այդպես չի։ Դա այդպես չի։ Ու հենց այդ ակտիվիստ բառը ինքը ոնց որ առանձնացնի, դե ինքը ակտիվիստ է, ինքը գիտի, ինքը անում է, չէ։ Քո օրակարգն է, եթե քեզ խնդիրը քեզ հուզում է, ինքը տարա։ Ուզում է ակտիվիստ անվանվես, ուզում է չգիտեմ ինչ անվանվես, կապ չունի, բայց շատ իմ համար շատ ոնց ասեմ, ընդունելի չի, եթե ինչ որ մեկը ակտիվիստ այսպես ասած կոչվում է ու իրան առանձնացնում են, ինքը սկսում է, ինքը ակտիվիստ է, ինքը էս պետք է անի, ու այդ մարդն էլ ըստ ինչ որ օրակարգի է սկսում ապրել ու գործ անել, ինչը շատ սխալ է, որտեղ օրակարգ չպետք է լինի ընդհանրապես։ Հասարակության այսպես վստահաբար հասարակության լայն շերտերը իմ տպավորությամբ չէին հասկանա ձեզ, թե հասկացան։ Չհասկացան իհարկե, ասենք մինչև հիմա էլ այդ օրինակ դրա մասին շատ քիչ է խոսվում, ես իմ մտերիմների հետ էլ եմ, մտերիմների հետ այդ մարդկանց հետ ում շփվում եմ, շատ չեմ խոսում դրա մասին, առիթն չի լինում, բայց հա, այնց չի, որ դու կարաս խոսաս ամենօրյա խոսակցության մեջ։ Գիտեք ոնց, ասենք, եթե ինչ-որ մի բան կա, որը հասարակությունը դու գիտես, որ չի ընդունելու։ Մի քանի տարբեր իրավիճակներ կա, որտեղ կարաս, որտեղ ոնց կարող ես վարվել։ Առաջինը կարող ես լռել։ Ունենց չի, որ լռելը հաստատ բանը վատ է կամ ինչա բան, որովհետև դու լռում ես ելնելով քո ուժի չափից, ելնելով ոնց որ քո կարողություններից, ելնելով քո վախերից կամ նրանից թե արդյոք իմաստ ունեն ինչ որ արել ես։ Լռելը ոնց ասեմ, այդ կա, հա, հնարավոր է, որ երկրորդ տարբերակը հնարավոր է, որ դու դրա մասին խոսես, ասենք դու դրա մասին ասես, մատնանշես, գտնես ինչ որ մարդկանց, ովքեր իրանք էլ են համաձայն կամ եւ այլն, դրա մասին խոսվի, այսինքն այն բանի մասին, որը դու հաստատ քո մտքում ունես, որ հասարակությունը կողմ չի լինելու դրա, հաստատ դու գիտես, որ կողմ չի լինելու, ու նաեւ կա երրորդ տարբերակը, որին դու նվիրում ես ամբողջ կյանքդ այդ մի կետին անընդհատ խփելով, այսինքն դու քո ամբողջ կյանքում մենակ դա ես անում։ Դու այդ ոնց որ ամենասկզբից հա քո երիտասարդ ժամանակվանից
ոնց դու հասկացել ես, որ այդտեղ այն չի, մի բան այն չի, ու դու շարունակում ես այդտեղ լինել։ Ուզում ա լինի դա աշխատանքի բերումով, ուզում ա լինի դա հասարակական ինչ-որ գործողություններով, տարբեր բաներով, հա, ու դու ոնց էլ ուզում ա լինի այդտեղ, դու կարաս փոխես այն իրավիճակը, որտեղ դու ապրում ես։ Այսինքն դու տեսնում ես, որ այն, որ ասում ես, որ հասարակությունը հաստատ վատ է ընդունելու կամ քիչ-քիչ փոխվում է, քիչ-քիչ ուրիշ ձև է լինում։ Հիմա եթե ես նայեմ 12 թվականին, օրինակ 2012-ին ու հիմա, հա, 2024 թվականին, լիքը հարցեր կար, որ 12 թվականին շատ դժվար էր խոսել, իսկ հիմա շատ ավելի հեշտ է դրա մասին խոսել, թեկուզ իմ համար, որովհետև ցանկացած մարդ խոսելիս ինչ որ մի հատ բան է անցնում, բարիեր ռուսեն ասել, բան է անցնում, հա, ինչ որ պատնեշ է անցնում իր համար էլ առաջի հերթին, որովհետև ինքն է չէ, պետքա կարողանա արտաբերի ու չվախենա դրանից հետո դուրս գա ստուդիայից կամ անալիզ անի, թե ես ինչ ասեցի, ինչ բան արեցի, ոնց ասեմ, փոխվում է։ Իրոք ես տեսնում եմ, որ փոխվում է։ Ձեր հետ այսպես լավը վատը չգիտեմ, բայց փոխվում է։ Ձեր հետ այսպես ասած ակցիայի հետևանքները ոչ թե այն առումով, թե դուք ինչի եք ուզում հասնեիք, այլ հասարակության վերաբերմունքի առումով այնց հետաքրքիր նաև։ Որևէ բան չկար, ասենք Պարզապես բացասական արձագանքներ էին։ Չկար բացասական, այսինքն բացասական արձագանք կլիներ, եթե ինչ-որ մեկը ասեր վատ ես արել, լավ ես արել կամ ինչ, չկար ոչ մի բան։ Ոչ մի պատասխան, ոչ մի բան չեղա, բայց եթե ես դրա մասին ինչ-որ ասեմ, ես մի քիչ զգուշավորությամբ եմ ասում դրա մասին, որովհետև ես գիտեմ, որ ինչ-որ մի ձևի կարան դեմքերը կարա մարդկանց սառի, բանանի, ու իրանք ոնց որ ավելի շատ ասեն հեռու այդ թեմաներից, էլի, դրա հետ գործ չունեմ, ու այն կողմ անցնի։ Այդ հնարավոր է ու այդ շատ է պատահել, մենակ այդ դեպքի հետ չէ, հա, ընդհանրապես բանակի հետ էլ թեկուզ կամ մնացած լիքը իրավունքների ասպարեզ կարամ ասեմ, որի հետ տենց է, որ ավելի լավ է ոնց որ Աստված հեռու պահի, այսինքն վիճակ է ու գնում ես, բայց իրականում մի բան գիտեմ, որ փոքր տարիքից էլ իմացել եմ, որ որտեղ վախն է, ինչից վախենում ես, այնտեղ քո ճանապարհն է, մինչև չանցնես դա, մինչև այդ վախը հաղթահարելու, հա, չի փոխվի, ոչ թե չի փոխվի, այլ դու էլ չես կարողանա ապրես այնց ոնց որ դու ուզում ես։ Այսինքն այդ վախը ոնց որ լինի ինդիկատոր, թե այդտեղ պետքա ուրեմն քիթս մտցնեմ, ուրեմն այդտեղ պետք է հասկանամ, այդտեղ պետք է մի հատ բան անեմ։ Ու բայց նորից եմ ասում, ընդհանրապես, եթե ինչ-որ մի հասարակությունում դու ինչ-որ բան ուզում ես փոխես, ինչ-որ մի հատ հանրային ակցիա ես անում կամ հանրային ինչ-որ քայլ ես անում, մեկը այդ բանը կա, որովհետև հնարավոր է դու ինչ-որ միտեղ հետ կանգնես։ Հնարավոր է իմ մոտ շատ է եղել, դա ափսոսել եմ, փոշմանել եմ, չգիտեմ, վատ եմ զգացել, մեղավոր եմ զգացել, բայց եղել է դա ու այդպես լինում է։ Նենց չի, որ դու անվախ սենց, չգիտեմ, դրոշակ առնում ես, ընկնում ես բան, հա, դու շատ անգամ հապաղում ես, շատ անգամ դու ստոպ ես տալի, չես կարողանում, չնայած իմ մոտ կա բաներ, մարդիկ ոնց որ աչքիս առաջ, ովքեր չեն հապաղում, չեն բանան։ Ինչի համար է ինչու է ձեր համար կարևոր ակտիվությամբ, այսպես քաղաքացիական ակտիվ դիրքորոշմամբ հանդես գալը, ինչն է այդ գործընթացում ձեզ գրավում։ Գիտեք, ոնց ես ավելի շատ կասեի, թե քաղաքական ոչ թե ակտիվության, այլ քաղաքական պոզիցիայի դրսևորումը ինչի է կարևոր։ Ես այդպես կձևակերպեի մի քիչ։ Ինչի է կարևոր, որովհետև մեկը դու ապրում ես, ասենք այդ մի օրը կամ մի տարին կամ մի շաբաթը դու ապրելու ես, բայց ոնց ես ապրելու։ Դու կարաս վեր կենաս ասես, գիտես, չէ, կողքից սենյակում ծեծում են այդ մարդուն, չի լինի տենց։ Չի կարա տենց լինի, ստոպ պետք է տրվի դա, կամ կարաս ասես, հա դե լավ, մի բան ուրեմն արել է, հասնում ան կամ չգիտեմ ինչ ու թողես գնաս։ Դու էլ ոնց ասեմ, երկու դեպքում էլ դու այդ օրը ապրելու ես։ Բայց մի դեպքում դու քո քաղաքական ոնց որ պոզիցիան դու բերում ես, ասում ես, մի դեպքում էլ դու ուղղակի սենց ասում ես ու հետո ապրում ես դրա հետ։ Դու մեկը շարունակելու ես ապրել դրա հետ, որ ասենք սուս մնացիր, հա, օրինակ, եթե ծեծում են ինչ-որ մեկին, կամ սուս մնացիր, եթե տեսար, որ ինչ-որ մեկը խաբեց, հա, ասենք, չգիտեմ, ինչ-որ սուտ կա այդտեղ, պատկերացրեցիք, այդ ոնց որ ընտրության հարց է։ Ու երբ որ ես խոսում եմ, նորից եմ ուզում շեշտել, որ այս ամեն ինչը որ ասում եմ, ես հաստատ բանի դերից չեմ ուզում ելնեմ, հա, որ ասենք թե տեսեք ինչ լավ է, տեսեք ինչ սենց է, մեսիա եմ, SM-ն եմ, չէ, ամեն մեկիս հետ պատահում է այդ ամեն ինչը, կյանքում բոլորի հետ է պատահում, ու չգիտեմ, քանի տարեկանից արդեն սկսում ես գիտակցել, որ հա, ստեղ կարա էր սենց աներ, կարա էր նենց աներ, քեզ մեկը այդ ամեն ինչ, բայց դու այդ րոպեին ոնց ես անելու, դա շատ կարևոր է, դու այդ րոպեին ոնց ես ընտրում
ինչն ես ընտրում դա անել։ Չգիտեմ, օրինակ երեխայի հետ, հա, թեկուզ երեխային, երբ որ ես երեխայի հետ եմ շփվում, ձայնս ուզում եմ բարձրացնեմ, որովհետև լարված եմ, նեղված եմ, չգիտեմ, սոված եմ, չեմ հասցնում եւ այլն եւ այլն եւ այլն, բայց այդ ձայնս, որ ուզում եմ բարձրացնեմ, այդ րոպեին կբարձրացնեմ, թե չէ, կկարողանամ ինձ զսպեմ, որովհետև երեխան ինձանից թույլ է։ Այսինքն այդ տեսակ ընտրությունները փոքր, իրանք անընդհատ են կյանքում ու միշտ են պատահում, միշտ։ Ու նայած թե դու ոնց ես անցնում այնտեղ, ուղղակի կարողանաս հասկանալ, հա, դու այդտեղ բարձրացրիր քո ձայնը, կարացար գոռալ երեխայի վրա, թե դու ընդհակառակը ամբողջ աշխատեցիր քո վրա, ստոպ տվեցիր, ձայնը ցածրացրեցիր ու երեխան շարունակեց իր կյանքը առանց գոռոցի քո։ Այդ շատ կարևոր է։ Պատկերացրեցիք, թե իսկ իմ կյանքում ինչի է տենց կամ նենց, ուզում եմ ասեմ, որ այն էլ կա, նենց չի, որ ամեն ինչը բան է, բայց դա ամենօրյա ամեն մեկս էլ անցնում ենք այդ դրանով, ամենօրյա ընտրությունը մի քիչ շատ ուտրիրովնի, հա, շատ օգտագործված բառ է, բայց ամենօրյա քայլի հարց է։ Այս տարիների ընթացքում օրինակ իրադարձություններ կան, որոնք ձեզ իսկապես ոգեշնչել են ու առաջ են մղել այս գործունեության մեջ։ Մատաղիսի դեպքը երևի, մատաղիսի կարճ ասեմ մատաղիսի դեպքի մասին, հա, որպեսզի հասկանալի լինի, ուրեմն մատաղիսում, Զորամասում 2 հոգի են սպանվել, որի ինչի համար ամիսներ անց, դեպքից ամիսներ անց 3 հոգի են ձերբակալվել ու այդ 3 հոգուն տարբեր ացյաններով անցնելուց հետո տվել են ցմահ ազատազրկում։ Ու եթե խորանում ես այդ գործի մեջ, այսինքն ծանոթանում ես այդ գործի ամեն ինչի հետ, տեսնում ես ինչ, որ սկզբում ներգրաված են եղել մեկ այլ մեղադրյալներ, հետո մի քանի ամիս հետո մի հոգու իրանցից այդ 3-ից մի հոգու ինքնախոստովանականի հիման վրա որպես մեղադրյալ են ճանաչում 3-ին։ Մնացած այլ 3-ին, ու մենակ այդ մի ինքնախոստովանականի վրա կառուցում են ամբողջ գործը։ Չգիտեմ, պարզ հասկանալի է, նույնիսկ եթե գործերն չտաննած, որ այնքան են ծեծել, կոպիտ ասած, այնքան են ծեծել այդ մարդկանց, որ այդ մարդը վերցրել է իր վրա այդ ինքնախոստովանականը ու գործի բանին էլ, եթե դուք ծանոթ լինեք ու բանում էլ կա, համացանցում էլ կա, մենք շատ ենք դա ուսումնասիրել ու շատ ենք դա հանրայնացնել, հանրայնացրել ամեն մի կետը, ամեն ինչ բանը, թե ինչքան անհեթեթ ու անիմաստ մի բանա, գործա դա, որի հիման վրա այդ 3-ին դատապարտել են։ Երբ որ 3-ին ազատեցին ցմահից ու մենք հասանք նրան, այդ նախադասությունը շատ կարևոր է, որտեղ իրոք ես կարամ ասեմ, որ մենք հասանք դրան, այդ մեր շնորհիվ էր, որ 3 հոգուն ազատեցին ու այդ 3 հոգին հիմա ազատության մեջ է։ Իհարկե, սպանություն իրականացնողը կամ ները, ովքեր սպանել են 2 հոգուն, բացահայտված չեն։ Այսինքն այն ծնողները, ում տղաները սպանվել են Զորամասում, իրանք մինչև հիմա ոնց որ փարատված չի իրանց արդարության հանդեպ, իրանց հավատը, թե իրականում տղաս չկա, ով է սպանել, չգիտես, վերջ, ավարտվեց այդտեղ։ Բայց այդ բանը, որ գոնե 3 հոգին ցմահից դուրս են եկել, եթե չեմ սխալվում, դա մինչև այս վերջի տարիներ, 2 վերջի տարիները սա միակ դեպքն էր, որ կարողացանք որ ցմահից դուրս եկան էլի մարդիկ։ Ոչ թե մնացին ընդ գործը փակված, որևէ ձևի բողոքարկում չկա, ոչ մի բան չկա, չգիտեմ։ Այդ դա ոգևորիչ է։ Քանի տարի անցկացրեցին անազատության մեջ։ Նայեք, այդ չեմ հիշի, 2011-ին, 12-ին ոնց որ վճիռը կարդացին, արդարացման, 11-ին, եթե չեմ սխալվում, դրանից առաջ քան տարի էին նստել, 2006-ին էր դեպքը եղել երևի, հա, 6 տարի, 6-7 տարի։ Կոնկրետ այս գործի շրջանակներում ձեր պայքարը ինչ խոչընդոտների հանդիպեց, այսպես ասած։ Օրինակ առաջի խոչընդոտը, երբ որ մենք պետքա գրենք նամակ
ու այդ երեք տղաներից մեկը Ռազմիկ Սարգսյանը այս դեպքում հացադուլ էր հայտարարել ու ինքը գտնվում էր այդ ժամանակ բանտում գտնվելուց ինքը հայտարարել էր հացադուլ ու մենք մի հատ մեծ ոնց որ նամակ, սենց հարցազրույցներ բաներ այդ բանտի ղեկավարության դեմ սկսեցին, մեր դեմ շատ մեծ ուժեղ բան եղավ, թե դուք այնտեղ են այնտեղ բանա հացադուլի մեջ է, այսինքն ամբողջությամբ կախված է այդ բանտի ղեկավարությունից, դուք այստեղ ինչ եք այդ բանտի ղեկավարության վրա ոնց որ հարցակում անում պատկերացեցիք ոնց որ իրան վնաս կտան դուք սենց ազատության մեջ եք ձեզ բան չի լինի շատը խոսում եք եւ այլն բայց այն մարդուն այնտեղ կարան կոնկրետ վնաս տան ու դուք ոնց որ մարդկայնորեն հումանիստորեն իրավունք չունեք ինչ որ մի բան անեք իհարկե դա սխալ էր, որտեղ պետք էր անել ու ճիշտ էր, որ արեցինք ու հասանք նրան, որ տղային Ռազմիկ Սարգսյանին տեղափոխեցին զնման համար քաղաքացիական հիվանդանոց, որովհետև բանում դատապարտելների հիվանդանոցում իրանք գրում էին ինչ որ ուզում էին ու բնականաբար նորմալ զննում չէին անում, ապարատուրա էլ չունեն։ Բայց այդպես մենք կարողացան հասնել նրան, որ իրան տեղափոխեցին հիվանդանոց ու տվեցին արդեն քաղաքացիական ոնց որ բժշկի բանը եզրակացությունները եւ հսկողության տակ, որը կարևոր էր։ Սա էր արդյոք այն իրադարձությունը, որը հիմք հանդիսացավ բանակն իրականում շարժումը այսպես սկսելու համար։ Դա շատ փոքր մաս էր, հիմնական մասը ես անպայման ուզում եմ նշել դա, հիմնական մասը դա մամաների պայքարն էր։ Ու մամաների պայքարը, որ ամեն 5 շաբթի, եթե չեմ սխալվում, մինչև հիմա էլ, ամեն 5 շաբթի իրանք կանգնած են կառավարության շենքի դիմաց, որովհետև մինչև հիմա առ այսօր այդ մամաներից մեկի տղային 2001 թվականին է սպանել։ Խաղաղ պայմաններում զոհված 2001 թվականին է սպանել Արմեն Ավետիսյանին, այսինքն այդ մամաները կանգնած են մինչև հիմա այսպես նկարով Այդ մարդիկ անդադ կանգնած են, ես երբ էի խոսացել, վերջերս էի խոսել մեկի հետ, ու ես անկեղծ իրանց էլ էի ասել, օրինակ Լալան, հա, գա, նկարի, գա ինչ-որ բանով օգնի, չգիտեմ, ես այստեղ խոսա կամ ինչ-որ մի բան անի, ինչ-որ մի բան կազմակերպի, բայց իրանք կանգնած են անընդհատ ու ոնց ասեմ, այդ մարդիկ չունեն ինչ որ լուծում միջև հիմա իրանց տղաների սպանությունների մեջ մեղավորներ չեն բացահայտվել չկան ով պետքա լինել իսկ սպանությունները որ նայես գործերի անհեթեթ են հա օրինակ նույն Արտակ Նազարյանի սպանությունով բանը ոնց է այդ մարդը ինքնասպան եղել ու այդ մնում է չէ ինքնասպան է ինքը եղել եթե հրացանի վրա չկա մատնահետք ու փամփուշտները տեղում են ոնց է տենց հնարավոր ու ամեն մեկին էլ որ վերցնես այդ գործերն էլ հիմա ամեն մեկի գործով էլ որ ասեմ ամեն մեկին մի անհետեթություն է որ քեզ թվում է չի կարա տենց լինի ու ամեն մի լրագրողը մոտենում է մայրերին իրանք ամեն անգամ համբերատար իրանց տղայի գործը սկզբից մինչև վերջ ասում են ես հիմա եմ խոսում ես հուզվում եմ հա ես հիմա հուզվում եմ երբ որ խոսում եմ դրա մասին որովհետև դե հուզիչ է պետք է հանրային խոսած եւ այլն բայց այդ մայրերը ինչ ասեն որ անընդհատ համբերատար նույն բանը տարբեր հոգի լրագրողներ տասնամյակների ընթացքում գնում գալիս են իրանք նույնը մեկը ասում են իրանք համ լրագրող են մայրերը համ իրավաբան են իրանք համ բանը հետազոտող են համ կրիմինալիստ են ամեն ինչ են բանակն իրականում մեծ իմ համար, ինձ համար շատ մեծ ներդրումը իրանց պայքարներ, որ ինձ համար սենց ուղղակի ապշեցուցիչ է։ Դու կարաս այդ ակտիվ լինես, հա, այդ սենց ակտիվիստ լինես, 2 տարի, 3 տարի, չէ, մարդիկ անընդհատ են կանգնած այնտեղ։ Բանակն իրականում մի մեծ պլյուսը էր, որ այն ինչ որ մասին դուք սկզբից հարցրեցիք, հա, այն որ հասարակությունում սովորաբար չի խոսվում, վախեցվում է խոսել դրա մասին, ընդունված չի խոսել, կամ եթե խոսես, ուրեմն լավ մարդ չես, այդ բանակի հարցն է, որի մասին պետք է լռել, ձեն չհանել, բայց իրականում բոլորս ենք բանակի հետ այս կամ այն ձևով կապված, բոլորս Հա, մեկի երեխան է, մեկի երեխան հետո է գնալու, մյուսի եղբայրն է եղել, ես մենակ կանանց մասին եմ որ ասում, հա, բայց նույն կամ տղաներն են ծառայել են, տան մեջ հաստատ մարդիկ կան, ովքեր ծառայել են։ Ինչ հետաքրքիր է նաև այս շարժման այսպես բարձրացրած խնդիրները ինչպես էիք հասցեագրում ու ոնց էիք գնում այդ խնդիրների լուծման հետևից։ Գիտեք ոնց խնդիրները բարձրացրած, իրանք շատ ընդհանուր էին։
ասենք կոնկրետ թիրախային բաներով չէր։ Թիրախային միակ հարցերն էր, որ սպանությունները բան արեք, արդար քննություն կատարեք, քննություն առաջինը իրականացրեք ու այսինքն պետությունից մենք պահանջում ենք, որպեսզի պետությունը կատարի իր պարտավորությունը այդ մարդկանց կյանքի հանդեպ իր ունեցած բանի վերաբերալ, այսինքն այն որ այդ մարդիկ զրկվել են կյանքից այն ժամանակ, երբ որ եղել են պետության պաշտպանության ներքո։ Հիմա պետությունը պետք է բոլոր քայլերը անի, որպեսզի քննություն անի ու որպեսզի ցանկացած այլ դեր, որևէ այլ մահ այլևս չլինի բանակում խաղաղ պայմանների մասին է խոսքը, հա։ Այդ կանխարգելման մասով էլ է հետաքրքիր, արդյոք պայքարը ուղղվում էր նաև այն ուղղությամբ, որ նախ փորձ արվեր կանխել այդ միջանձնային տհաճ հարաբերությունները, որոնք որ հանգեցնում էին բանակում այլևս սպանությունների եւ ինքնախեղումների պատճառ էին հանդիսանում։ Կար երկու ուղղություն, որ գնում էր, հա, այդ բանակն իրականում ինքն էլ ուներ երկու ուղղություն։ Առաջինը այն էր, որ ռեֆորմներ պետք է իրականացվեն բանակում, ավելի շատ մարդու իրավունքների տեսանկյունից էս արվեր, այն արվեր, հա, բյուջեի մաս հատկացվեր իրավունքների պաշտպանությանը եւ այլն, այսինքն որպեսզի բանակային այդ մարդակենտրոն մոտեցում ավելի շատ լիներ, ինչքան հնարավոր է, դա ռեֆորմների մասն էր, իսկ մեկ այլ ոնց որ կողմը ասում էր, որ ընդհանրապես այդ նույն միջանձնային այդ հարաբերությունները վատ են, են ու խնդիրը միջանձնային եթե խնդիրը միջանձնային հարաբերությունների մեջ է, ինչի մասին ես խիստ կասկածում եմ, դա դրա պատճառը հենց բուն պարտադիր զինծառայության ինստիտուտ ունենալն է, այսինքն այն որ պարտադիր զինծառայությունը կա, ես ավելի շատ ու երկրորդի կողմնակիցն եմ, որտեղ ըստ ինձ պարտադիր զինծառայությունը ինքնին չարիք է ու դրանից ելնելով է գնում այն մնացած բոլոր խնդիրները, որոնք կան, այսինքն ռեֆորմներ ինչքան էլ ուզես անել, արա, բայց այդ ռեֆորմները ինձ չի թվում, որ կհասնեն ինչ-որ մի բանի։ Ինչի համար եմ ասում, որ կարևոր է դրա մասին բարձրաձայնելը, որովհետև երբ որ ասում ես պարտադիր զինծառայությունը չարիք է, չպետք է լինի եւ այլն, դրան դիմաց որևէ հետազոտություն, որևէ տեսլական, որ այլ կերպ հնարավոր չի, կամ ասենք թե այլ կերպ Հայաստանի համար, հա, այս չի, այն չի, չկա, գոյություն չունի, չկա որևէ հետազոտություն, չկա որևէ տեսլական, չկա որևէ, ոնց ասեմ, էլի ինչ որ քննարկում թեկուզ լինի, դա տրված է, պետքա լինի բանակը պետքա լինի այս ձևով, ու վերջ, այն մնացածը թե ոնց է լինելու, ինչ է լինելու, այդ արդեն մենք ենք որոշելու, դու քո կին հալով, դու քո ջահել հալով, դու քո չգիտեմ չծառայած հալով, դա չպետք է որոշես ու չպետք է բանանես, պաշտոն չունես եւ այլն։ Պատկերացրեցիք, այսինքն ինձ համար դա անընդունելի է, որովհետեւ դրա դիմաց դու տարի մենք ունենում ենք սպանվածներ։ Հա, տարի բանակում մարդիկ սպանվում են։ Ես չեմ ասում, որ 2020 թվականին պարզ երևաց բանակը իրականում ինչ է։ Պարզ երևաց ու դա ոնց ասեմ, այդ ինչքան պետք է բենզին գողանային, ինչքան պետք է բանանեն ու դրա տակից ոնց կարողանային դուրս գալ։ Մարդիկ իրանց կյանքի շնորհիվ, ասենք, այն որ ընկել են այդ ամեն ինչի միջև ու իրանք պետք է այդ ամեն ինչից դուրս գալ, մենակ այդ մարդկանց շնորհիվ դու ոնց ասեմ, պարզ երևում էր, որ հեսա կփորձեմ ձևակերպել, բայց այդ կարևոր մասը ու երևի ամենակարևոր մասն է, որ ուզում եմ ասել, հա։ Համակարգը ես 2020-ին ես տեսա, որ համակարգը ինքնին չէր գործում։ Ասենք, ով ոչ վերտիկալ կար, որ պիտի լիներ, ոչ հորիզոնտալ ինչ-որ հարաբերություններ կար, ինչ եղավ, այնտեղ մնացած երիտասարդները, զինվորները, ովքեր այնտեղ մնացին, իրանց բարեկամները, հայրերը, աղբերները վեր կացան գնացին, որպեսզի իրանց օգնեն, ու իրանք այնտեղով ամեն ինչ անում էին, որ կարողանային պաշտպանել այն հողը, որի վրա կանգնած էին։ Միայն այդ մարդիկ էին անում դա, այսինքն այդտեղ պետությունը ասածը, որ այդ պետություն վարչական համակարգա, չգիտեմ, եկաբյուջեա, ես ընդհանրապես դա չէի տեսնում ու դա չէր երևում։ Ու երբ որ ասենք թե հիմա իմ ոնց որ ասածին, հա, պարտադիր զինծառայության բանին ասում ես, չէ, պետքա բանակը լինի, պետքա էս լինի, այն լինի, հենա տեսանք 2020-ին սենց էր։
ու մինչև էդ էլ ամեն տարի բանը զոհեր ունենք բանակում դու բացեք տեսեք ինչքան է հա որ միջանձնային հարաբերությունների պատճառով չեն այդ դրանք լիքը խնդիրներ ընդեղ ունեն ասենք չգիտեմ կոռուպցիան է սերտաճածը տեղ բանը Ցինիվոյ էկոնոմիկան է սերտաճածը տեղ ամբողջ այդ մի հատ մեծ կույտ է որը այդ այսինքն նույն պարտադիր զինծառայությունը թույլ է տալիս, որ այդ բոլոր այդ ստվերային համակարգերը ծաղկեն։ Դրա պատճառով է ծաղկում։ Իմ ասածը, նու մենակ իմը չէ, իմ ասածը, որ նկատի ունեմ իմ պոզիցիանը տեղից է ելնում։ Ամենաարդյունավետ գործողությունն է, որին կարողա որևէ լրագրող չկա, որտեղ կարողա որևէ մարդ չանցնի, բայց այդ ոնց ասեմ, մենակ այն, որ դուք իրար հետ հավաքվել եք, որ դուք իրար հետ հասել եք նրան, որ անկեղծ եք, գտել եք այն կարևորը, որ բան, ու գնում, դա է ամենակարևորը։ Այսինքն, այսպես դասագրքային իմաստով որևէ գործիքներ չկան, որոնք միշտ եւ բոլոր տեղերում կիրառելի եւ աշխատող են։ Ու չպետք է լինի։ Գործիքը ինքը գործիք է։ Գործիքը կատարում է գործողությունը մարդու ձեռքին է։ Այսինքն թե տրոպեն ամենակարևորը այն չի դու ինչ գործիքը կօգտագործես։ Կարևորը այն է թե դու ինչպես դա կանես, հա, ինչու դա հենց դա կընտրես, կամ ասենք թե ոնց կանես դու դա։ Ուտեղ իմ համար շատ մեծ դեր ունի, այն թե ում հետ եմ ես ինչ որ մի ակցիա անում կամ ում հետ եմ ես ինչ որ մի հանրային քայլանում, հա, դա իմ այն որ ես կարողանամ դա անել իմ ընկերների հետ, որովհետև դու նոր բան պետք է անես, դու չգիտես դու ճիշտ ես անում թե չէ։ Դու ոնց որ զգում ես, որ դու ճիշտ բան ես անում, բայց դու մեկը ասում ես կարող ես սխալվում եմ, կարող է, իսկ եթե կա ընկերդ, կողքդ, լրիվ ուրիշ է ամեն ինչ։ Այսինքն դուք ընկերների հետ այնքան իրար հետ եք, այնքան իրար հետ անկեղծ եք, հա, այնքան եք դուք իրար ձեր ընկերության մեջ, դուք կարողանում եք անել այն, ինչ որ հաստատ ճիշտ է։ Հաստատ ճիշտ է, էլի, որովհետև դա ըստ ձեր բանի է։ Սրտի է ու ինչն է իմ համար կարևոր այս բոլոր նախաձեռնությունները եւ այլն ընդհանրապես ըստ ինձ ցանկացած ակցիա որ արվում է մոտավորապես 3-4 հոգու մեջ եթե ես կուզենայի հա որ մասնակցել եւ այլն 3-4 հոգու մեջ որոնք քո ընկերներն են ընդհանրապես ընկերներով անելն է շատ կարևոր ու ողջավորվածությունը կամ ես կասեի ուրախությունն էլ է կարևոր ու մենակ ես չեմ դա ասում այդ ուրախության մասին այդ ողջավորվածությունն է շատ կարևոր որ դու ինչ որ մի հատ բան ես անում որը չես կարա չանես ոչ թե ուղղակի ուզում ես այլ չես կարա չանես ու դա դու մենակ ընկերների հետ կարաս հասկանաս դու տեղում ես թե տեղում չես այսինքն դու ներկա ես թե ներկա չես դա քո հետ իրականում է կատարվում թե ինչ որ մի հատ օրակարգ ես դու գծել քո համար այս պետք է անեմ այսքան մարդ ներգրավեմ այսքան մարդ բան անեմ այսքան մարդ կանեմ չէ որովհետև մեծ հարցը, եթե դու վերցնես, ասենք, թղթի վրա, հա, թեկուզ գրես, այս դրա համար, այս պետք է անեմ, sense մի հատ ստրատեգիա մտածես, բան անես, այդ ավելի արդյունավետ, թե այն, որ մի քանի հոգու հետ, քո ընկերների հետ դու արեցիր սա, ու դա, ոնց ասեմ, ինչ որ ոգևորված, հա, բայց ոգևորված, որն է ավելի արդյունավետ։ Դա հələ մեծ հարց է։ Հա, դուք կհիշեք ես ձեր գործունեության ընթացքում, այսպես ամենամեծ արձագանք ստացած այսպես ակցիաները, որոնք որ դուք արել եք։ Որ չենք սպասում։ Այո։ Այն նոր մտքից մենակ եկավ, բանից հետո մարտի 1-ից հետո, ասենց հերթով կանգնել էինք, այդ ճանապարհով, որով մարդիկ եկել էին, հա, բանից հրապարակից, օպերայից, մինչև ասենց ոնց որ բան ենք արել, շղթա ենք արել, այնքան շատ մարդ եկավ, դե մենք մտածում ենք քիչ մարդ կգա, այսինքն մենք մտածում ենք հələ մեկս ընդեղ կլինի, մեկը ընդեղ կլինի, ոնց որ ամեն մեկս ընկերներն էինք ասել, մեզ թվում էր թե ոնց որ շատ հեռու կլինենք էլ իրար, սաղսես լծվել էր։ Ու լիքը մարդիկ են եկել, այդտեղ զարմացել է, որովհետև լիքը մարդ բանտերում են, ծեծ ու ջարդը կար, ոնց որ բաներ էլի վիճակը շատ sense բան եղած էր, բայց այդպես կանգնել էինք ու շատ մարդ եկավ, էլ էր այդպես բաներ եղել, որ հիմա մի քիչ երկար մտածեմ կհիշեմ, բայց այդ մի անգամից բան եղավ, որտեղ շատ sense ակնառու էր։ Ովքեր կարող են լինել այսպես, ինչքան էլ դուք չեք սիրում այդ բառը, բայց այսպես ակտիվիստ։
Ես կասեի, ով կարար լինի իր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտող հանրային ձևով այն մարդը, ով որ իշխանությունից զրկված է կամ ում իշխանությունը զավթած է։ Լինի դա երեխա, լինի դա աշակերտ, լինի դա, չգիտեմ, կին, լինի դա տատիկ կամ պապիկ, այսինքն այն մարդիկ, ումից վերցը կամ հաշմանդամություն ունեցող մարդ, այսինքն այն մարդիկ, ումից վերցված է իրենց իշխանությունը զավթած է հասարակության կողմից։ Իրանք հաստատ այն մարդիկ են, ովքեր կարող են պայքարել։ Այդ մարդիկ իրապես ունեն հնարավորություն ազդելու քաղաքականության վրա։ Իրանք են ամեն ինչ անողը, հա, իրանք են այդ քաղաքականություն թելադրողը, որովհետև քաղաքականություն ասածը բանում չի, կառավարությունում չի, կամ ասենք թե, չգիտեմ, ընդդիմադիր խոսակցությունների մեջ չի, քաղաքականությունը, ռեալ քաղաքականությունը այն թելադրումի մեջ է, երբ որ այդ մարդիկ թելադրում են, թե ինչպիսին հասարակությունը պետք է լինի։ Այդ է քաղաքականությունը։ Իսկ դա կարող է ոնց որ դրա ուժը կարող են ունենալ մենակ այն մարդիկ, ովքեր իշխանություն չունեն, այսինքն ովքեր իշխանությունից զրկված են ու ովքեր կամ հրաժարված են, ավելի շուտ հրաժարված են։ Այս գործունեության մեջ ամենահետաքրքիր եւ ամենագրավիչ հատվածը որն է։ Ընկերներիս հետ բացահայտումները, որ ասենք թե, չգիտեմ էլի, որ այն որ կողքից զգում ես մարդուն, այն որ չգիտեմ, այդ կողքիդ մարդուն դու զգում ես, այդ բանը օգնությունը կա, կամ ասենք թե ուղղակի որ դու մենակ չես, այդ շատ կարևոր է ու շատ ոգևորիչ է շատ, որովհետև տանը նստած հեռուստացույցի դիմաց կամ թեկուզ առանց հեռուստացույցի դու հաստատ մենակ ես։ Ներկայումս ինչ խնդիրներ եք բախվում Հայաստանում, որ կուզեիք լուծել, բայց ներկայումս աշխարհին որ նայում ես, ամբողջ աշխարհը պատերազմի մեջ է ու պատերազմի վտանգի մեջ է ու ըստեղ իմ համար շատ կարևոր է այդ կարողանալ մարդ մնալը, կարողանալ ստեղծագործելը, կարողանալ ապրելը, ինչքան հնարավոր է լիաթոք, որտեվ դա իմ համար իրոք խնդիր է, շատ սենց փոքրացած ամեն ինչ ու ինչի մասին էլ մտածես, հա, ապագայի առումով իմ համար, չգիտեմ, հուսահատա շատ դեռևս այդ վիճակում եմ ես, որ թեկուզ միտքը, որ մտածում ես, թե սենց կլինի կամ կլինի, կտրվում է, բանը ալնում էլի, որովհետև իրավիճակը այնքան պեսիմիստական է, որ միտքը տել է կտրվում, բայց մեկ է, միտքը ավելի ուժեղ է, մարդը ավելի ուժեղ է, հաստատ, ու ինձ թվում է, ոնց որ էդ է, շարունակել մտածելը ու շարունակել չվախենալ մտածելը, որովհետև շատ բան կա, որ անսպասելի է, ու անսպասելին մեկը սպասում է, էլի, դրա համար կարևոր է շարունակել մտածելը։ Եվ վերջաբանի համար կա բան, որ կուզեիք ասել, բայց չասեցիք կամ մեր հարցերը չօգնեցին, որ ասեք։ Չէ, ուղղակի ես կուզեի չէ, երևի այս մտքի շարունակության մասին կուզենայի բանան է ասեի, որ չվախենալ անսպասելից կամ չվախենալ նրանից, թե ինչը հնարավոր է լինի, նույնիսկ որ չգիտես հնարավոր է, թե հնարավոր չի լինել, այդ չվախենալու բանը մշակույթը շատ կարևոր է փոքր ժամանակվանից սենց պահել քո մեջ, որ հանկարծ չուտի առօրյան դա, որտեվ ոնց որ կարծես թե ապագան գծված է, սենց է լինելու, հետո սենց է լինելու, հետո էս անելու, հետո էս անելու, այդ գծված է նրա համար, որ մարդիկ ոնց որ գնան այդ նույն ուղով, հա, մի քիչ ավելի անվտանգ ուղի է, ապահոված ես ավելի շատ, երբ որ սենց է, բայց եթե քո մեջ ունես մի ինչ որ մի հատ սենց փոքր տեղ, որտեղ մտածում ես, որ չգիտեմ ինչ է լինելու ու հնարավոր է, որ մի բան լինի, որը չգիտեմ ինչ է լինելու ու մտքիս տեղ թողում եմ դրա համար, այսինքն ես թույլ եմ տալի մտածել այդ ուղղությամբ
թույլ եմ տալիս ստոպ չանել, որովհետև կա ավտորիտետ, հա, որովհետև կա չի կարելի, որովհետև կա մորալ կամ չգիտեմ ինչ որ տենց բաներ կան, որ թույլ եմ տալիս միտքս առաջ գնալ, դա շատ կարևոր է պահել այդ կարողությունը չկորցնել։ Իսկ դա ինձ թվում է փոքրուց է գալիս, հա։ Շատ շնորհակալություն Զրիթյան։ Ձեզ շնորհակալություն կանչելու համար։